Նիկոլյան Հայաստան, ամեն մի հարցունի մեկ պատասխան, հարցը եղել թե ինչ ենք մենք պաշտպանում բևեռին և մի գուցե բևեռը խոստացել է մեզ պաշտոններ, ծիծաղել է և այդ մի 37 հոգում, որոնք մեր տղաների մոտ են հիմնականում գրում, իմ մոտ փակ է չեն գրում, քանի որ ես չեմ պատասխանում, հազարից մեկ։ Դրա համար պատասխանեմ այս հարցին, որ նման մարդկանց էլ պարզ լինի այս ամենը։ Նախ սկսենք այստեղից։ ԼՏՊ-ը բոլորդ էլ գիտեք ով է, ինքը, հայրը, կինը ունեն ֆիլմեր, կարող եք դիտել, և ում նախահայրն է նա։ Եթե Հայաստանում լիներ նորմալ հայ հասարակություն, նորմալ ազգ, ապա միայն 8-8 տարիների համար, երբ որ մազութը վաճառում էր և ցածր գներով էլեկտրաէներգիա Վրաստան Թուրքիային, ապա սրան անմիջապես պետք է գնդակահարվեր։ Նույնը 1200 խոշոր ու միջին գործարանների ոչինչ ասում, Արա Սահակյան կարող եք դիմել, ստանալ պատասխանը, որ սրահնգով ամենակարևոր հաստոսները գողանում, ստիպում էին տանում, որպեսզի գործարան հիմնարկները կանգնեն չաշխատեն։ Այս սրիկան, որը վաճառում էր լոմի տեղ Պարսկաստանին, բանկերի գումարների հազարապատի կարժեզրկում 10,000 ռուբլով, երբ որ կարել էր գազ 24 գնել, այս ոչխարը դարձրեց այնքան, որ կարել էր գնել միայն 2 տուպ սիգարետ։ Հասկանում եք տարբերությունը, այս ոչխարը որտեղից հարստացավ և ինչպես։ Նախիջևան չթողեց մտնել, Աշոտ Մանուչարյանին լսեք կասի, ինչպես էր իրեն հրահանգել, որպեսի մեղրիում ռելսերն ու գնացքի անիվները իրար զոդեն սվարկանեն, և գանձակի մոտ կանգնեցնել տվեց Սարգսյան Վազգենը, թե Լևոնը թույլ չի տալիս, որպեսի առաջ շարժվեք, և ինչ-որ տեղ, որը կար այդ 7 շրջաններ, այդ տեղ կանգնեցեց այս տականքը պատերազմը։ Ումուդով և Նարիմանովի գալը Հայաստանի Հանրապետություն բացատրում է, որ միասին կառավարեին Հայաստանը, այսինքն բոլոր լրտեսները միասին ոչնչացնեին Հայաստանը։ Եվ այստեղ կարևոր կետ են նաև Գերմանիայի արխիվների հանձնում Թուրքիային։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո գերմանական արխիվներում Թուրքիայի կատարած հանցագործությունների բոլոր արխիվները Գերմանիան նվիրել էր Հայաստանին, որը մի քանի ֆուրի մեջ տեղավորելով այս տականքը ուղարկեց Թուրքիա։ Իսկ Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները Մոսկվա, որպիսի Մոսկվայից հեշտ կառավարեին Հայաստանը և ասեին, դու լրբի լակոտ ես, դու չես կարող մեզ չծառայես, և այդպես սրան նմանները մինչև կյանքի վերջը, որպիսի քանդեն ավիրեն Հայաստանը։ Ահա թե ով է հիմնականում այս տականքը Հայաստանի համար և ինչ ճակատագիր է սպասվում սրան, դա էլ կասեմ։ Սպանություններ 40-ից ավելի, Ղանդելյան, Վիտյա և հերոսներից, բոլոր կարևոր հերոսներին, և այդպես շարունակ։ Մարտի 8-ի և հոկտեմբերի 27-ը նույնպես սրաձեռի գործն է, պատվիրատուն ինքն է, Նիկոլի սրիկայությունների գլխավոր պատվիրատուն։ Էլ ինչ է հարկավոր, որպեսզի այս սրիկային հենց 92-94 կամ իր Հայաստանի առաջին նախագահ նստելու ժամանակ երդումակալությունը ոչ թե աստվածաշնչի վրա, այլ հրեաների սուրբ գրքի վրա է ելույթ ունենում, և ամբոխը լորը, այդտեղ ինչ էր Վանոն լոր, հենց Վանոն ինչ էր լոր, որ այդտեղ Վանոն ինքն էլ ազերի է ծակում, և նույնն էլ այս գյադեն է,
ազերի եւ այս անբարոյականների լակոտները Հայաստանը տանում են լրիվ կործանման։ Հիմա վերցնենք Ումուդովին եւ Նարիմանովին։ Միայն ԼՏՊ-ն 108 միլիարդ ԱՄՆ դոլար է կերել այդ բանկերը, գործարանները եւ հանքերի իր մեծ փայը, սրանցից ավելի մեծ փայը, եւ նրա լակոտը, որ այդտեղ այդ ֆիլմներ կար, որ 65 միլիոնով տուն են վաճառում, սրան լակոտի տունն է, ուրիշ ոչ ոքի տուն չէ։ Իսկ սա ինչ է մնացել Հայաստանում եւ Խանջյանի տանը, իր վախից, որ լակոտը այնտեղ ավիրիր, Վանոյի հետ սախ Ամերիկա հայերին էլ դարձներ կագեբեշնիկներ եւ դարձներ իրենց ստրուկը, եւ միևնույն ժամանակ էստեղ շեշտեմ նաեւ, եթե Ամերիկա հայ գոնե այդ 1 միլիոնի մեջ կար մի երկու տղամարդ, ապա Նիկոլի աներձակը, այդ փնթի լակոտը, երբ որ ընտանիքով Լոս Անջելեսում ցույց էր տալիս, թե որտեղ եք հանգստանում, ինչեր է, ինչ ռեստորաններում է եւ այլն, հենց այդտեղ պետք է բռնեիք, գլխից խփեիք։ Եվ Ամերիկա հայերի իմաստը որն է այդտեղ մնալու, երբ որ ձեր Հայաստանը կործանում են եւ ձեր Հայաստանը կործանողները գալիս այդտեղ ուրախանում եւ դուք էլ նրանց հետ տաշե եք անում։ Եվ ընդհանուր տարել են 4 տրիլիոնից ավելի, ճիշտ է, Պուտին եւ այլն բոլորին փակվելով, ոստիկաններ, դատավորներ, դատախազներ, եւ եթե մենք ամբողջ մեղքը փորձում ենք գցել Նիկոլի վրա, ապա վերցնենք այսպես, առուցի նախ ատամներն ու եղունգները հանեց այս ոչխարը, հետագայում դարձեց բոլորին ոչխար մի մասը փախան, առուցի մաշկը եւ սովամահության հասցրեցին այս երկու տականքները, եւ Նիկոլի ժամանակ արդեն մնացել էր նա, որ Նիկոլը ինչ աներ, քանի որ Նիկոլին դրել էին նրա համար, որպեսզի Նիկոլը պարտվեր այս ամենը։ Հիմա թող հայ աստվածները դատեն, թե հիմա ես ճիշտ եմ ասում, թե ոչ։ Հիմա վերցնենք Բևեռին, ես ավելի շատ քննադատել եմ եւ սրանց, բացի Եղիշից եւ ես մարդուց, Ալբերտից, մնացածին բոլորին ես ավելի շատ եմ ձեզնից քննադատել, բայց եթե մենք վերցնում ենք, որ ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան եւ ճշմարտությունը, ապա ասնենք առաջ, դիտարկենք ամեն մի հարց եւ դրանով ասենք որն է ճիշտ, որը սխալ, մեկ պատասխան գտնենք։ Ասել է Նիկոլն, ասել է, ես ասել եմ, հարյուրավոր միլիոններ ենք տվել մեր գործընկերոջը, բայց մինչ օրս զենք չենք ստացել, բայց Ռուսաստանի անունը չեմ տվել, միայն սա բավական է, որ այսպիսի պայմաններում գտնվող երկրի ղեկավարին ասեն փասափուս է հավաքիր եւ գնում ես Նոբարաշենի քրյական։ Ինչի ամբողջ ազգը չկանգնեց որևէ մի ուժի կողքին եւ Նիկոլից անմիջապես պահանջվեր պայմանագիրը, թե որ պայմանագրով է այդ միլիոնավորները եւ երբ է տրվել, եւ բանկային հաշիվները, թե որքան միլիոն է փոխանցվել եւ ինչի համար։ Սա արդեն լրիվ բավական է, որպեսզի այդ ստախոսին, այդ լեկտի տականքին միանգամից բերդնետվի եւ Հայաստանը վերցրի նրա ձեռքից։ Բայց ինչպես Լևոնն է ասում, հայերին դուր են գալիս դավաճանները։ Այժմ տհասների համար Մակում Կոկոլը հայտարարել է, Հայաստանի տարածքը 29,000 քառակուսի կիլոմետր է։ Սա այն Հայաստանն է, վերցնեք, սա ձեր տունն է եւ այ սրանք բոլորը սենյակներ են։ Եվ այս սենյակներում, բոլոր սենյակներում բնակվում են այլ օտարներ,
Իսկ միայն այս մի փոքրիկում բնակվում եք հայերդ։ Եվ գալիս է մի անձնավորություն Աստծո կողմից եւ ասում, գիտես Հայաստան, այսօր որ ասում են սա է միայն քոնը, սա չի քոնը, կա համաշխարհային փաստաթուղթ, ըստ որով այս բոլորն է քոնը, դու ինչի չես ցանկանում ինձ լսել եւ աշխարհի առաջ բացել այդ փաստաթուղթը, բարատը, որ սա չի քոնը, այս բոլորն է քոնը։ Այսինքն, ըստ Նիկոլի Հայաստանի, երբ որ սա է Հայաստանը, ինչ է փորձում կատարել Նիկոլը։ Նիկոլը ըստ իր նախահոր Լևոնի եւ ըստ պայմանավորվածության կատարում է մի այսպիսի քայլ։ Իբր մեղրին են միայն տալիս Ադրբեջանին, այսպես իբր ճանապարհ կամ երկրորդ ճանապարհն էլ այստեղից են տալիս, այսպես կտրում են Հայաստանը, այսքանը տալիս Ադրբեջանին, քանի որ Ռուսաստանը ինքն է խոստացել, որպիսի ունենա այս ճանապարհը, այսպես, եւ այս փոքր մասը մնում է Հայաստանին, որը ստիպված կկցվի կամ Ռուսաստանին, կամ եւ այլն։ Ահա Նիկոլի Հայաստան։ Սա ձեզ ձեռք է տալիս, թե չէ։ Հաջորդ ֆիլմում կասեմ նաեւ սրա մասին, թե ինչի է սա հայաստանաբնակների մեծ մասին ձեռք տալիս։ Եվ երկրորդ տարբերակը, գալիս է մի անձնավորություն Բևերը եւ ասում, գիտես Հայաստան, սա չէ քո Հայաստանը, քո Հայաստանը այս 160,000 քառակուսի կիլոմետրն է, այս բոլորը քոնն է, սա է քո Հայաստանը, դու ինչ գործ ունես այս մի փոքրիկում բնակվում ես և կեսն էլ փորձում են կտրել և թեկուս սա թողնեն ձեզ։ ՄԱԿ-ի դատարանում ես համոզված եմ, որ նորմալ ձևով ներկայացնելուց անպայման Պապյանը կհաղթի և Հայաստանի տարածությունը կգնահատվի 160,000 քառակուսի կիլոմետր, բայց մի գուցե Հայաստանը երկար ժամանակ մնա այս 30,000 քառակուսի կիլոմետրում կամ սկզբում միայն Ադրբեջանից սա պոկեն և սա տան Հայաստանին, որպեսի Ռուսը այլևս չունենա այս միջանցքը, հետագայում Թուրքիային, Հայաստանը մանդատը տա Ամերիկային կամ այլ երկրի և պատերազմով վերցնեն Թուրքիային։ Սա է ճիշտը, թե այս մեկը, Կոկոլի Հայաստանը, եւ որ այսքանը մնալուց հետո, այս կողմից թուրքերը, այս կողմից ազերիները գալու են ձեր կնոջը աղջիկներին, նինիսկ ձեզ բռնաբարեն ամեն օր և ռեժիմով, սա է ձեզ ձեռք տալիս, թե այս իմ ասածը։ Եվ այս մեծ խաղում, կրկնեմ այստեղ մի փոքրիկ հատված, մեծ խաղում Ռուսաստանի Եվրասիան ինչ է իրենից ներկայացնում։ Ռուսաստանի Եվրասիան, դա սա է, Ռուսաստանը վերցնում է այս երկրները, այսպես Թուրքիայի հետ միասին Պարսկաստանին էստեղ կտրում են, այսպես նույնիսկ Աղվանստանը, Պակիստանն էլ այսօր իրենց հետ, այսպես, և դառնում է մի մեծ խալիֆատություն։ Կարծես ամերիկացի քնած են, և Էրդողանը սկուտը տալով Պուտինին, Պուտինը հակաճարվեց ձև հայերի և ուկրայնացիների հետ, և այսօր Էրդողանը խաղում է կրկնակի խաղ, իսկ Պուտինը շուտով կանհետանա, ամերիկացի կտանեն, և այս պատերազմում կհաղթի Ուկրայնա։ Եվ ԱՄՆ-ի Եվրասիան, որն է ձեզ ավելի սրտամոտ, այժմ գծենք ԱՄՆ-ի Եվրասիան, այստեղ մեզ հայերիս
էսպես տալիս եմ մեծ վերցրեցի, ոչինչ, Վրաստանից վերցրեցի, տալիս են այսքանը մեզ, Թուրքիային կտրում են ազերիներից ընդհանրապես և մեզ մոտեցնում են Սիրիայով, այսպես որպեսզի հարդ չունենա Թուրքիան, սա ամերիկացիներինն է, այստեղ վրացիներն են, և ըստ ամերիկացիների վերջին հաղորդումների Վրաստանին մեծացնում են դեպի հյուսիս և դեպի արևմուտք, իսկ Ուկրաինան Պուտինի անհետանալուց հետո Սև ծովով այսպես երկուսը միանում են։ Սա ինչի համար են ցանկանում այսպես անել։ Այստեղ Թուրքիային շարքի ցանում են, Ադրբեջանին շարքի ցանում են, միջ ասիական այս երկրներին շարքի ցանում են և այստեղով հնդկական ապրանքները գալիս են Իրան, Իրանով գալիս են Հայաստան և այսպես անցնում Եվրոպա։ Ահա նոր մետաքսի ճանապարհը ըստ ամերիկացիների սա է, որտեղ վերջին 17-ի հանդիպման ժամանակ այս քննարկվել է, թե տարածությունները որքան են, մեր մարդը ամաչել է հարցնի, թե Հայաստանին ինչ տարածություններ են տալու, բայց այն հարցին մեր հայի, թե իսկ ինչպես է լինելու Հայաստանի իրավիճակը, ասել է, կամ հայերը Նիկոլի հետ կգնան կործանման, չգիտենք, թե ում կտանք, կամ հայերը կպայքարեն և այսօր մեզ համար կլինեն լավագույն պաշտպաններից մեկը։ Այսինքն, այս մասն էլ բացադրեմ, որպեսզի ձեզ հասկանալի լինի։ Ոչ թե Իրանն է այդպես ագրեսոր, Ադրբեջանին ասում, որ Զանգեզուրը պետք է մնա, թե չէ քեզ կվերացնեմ, այդ դեպքում Պուտինը և Էրդողանը անմիջապես սկսել էին հարձակումը Իրանի վրա։ 2-3 ճանապարհով սկսել էին հարձակումը Իրանի վրա, այստեղ Թուրքմենիան է նույնիսկ Աղվանստանից և Ադրբեջանից Իրանի հայրը անիծել էին այստեղ, սա Իրանը չէ, և մայրաքաղաք ամեն ինչ Իրանում կվերացնեին։ Սա ամերիկացիններն են Իրանին և Հնդկաստանին, որը հենց Ինդիրա Գանդիի ժամանակ շատ մեծ կապված է Ռուսաստանի հետ և Ռուսաստանի էներգակիրների մի ցանկալի մասն էլ Հնդկաստանն է օգտագործում։ Հնդկաստանը Ամերիկային լսելով ընդհակառակ գնաց Ռուսաստանին և Չինաստանը Ռուսաստանի հետ լավ լինելու պատճառով, չինական այդ բոլոր ապրանքները տեղափոխում է այստեղ և Կորեա և այլ երկրներ, և Չինաստանին կգցեն նորից այն իրավիճակը, որ կսկսեն իրենք իրենց ուտել կամ մկներ, իսկ Հնդկաստանին զարգացնելով, դա հենց իրենց էր պետք, որպեսի աշխարը այնպես չդասավորեն, որ ինչպես մաթեմատիկական խնդիրն է, ասում է գայլը, ոչխարը և խոտը, ինչպես անել, որ մեկը մեկին չուտի և մարդը հաղթի, այսինքն մարդը իրենք են, եթե այստեղ սա գայլ է, ապա այստեղ ոչ թե պետք է դնել ոչխարը, այլ այստեղ պետք է դնել խոտ, որ նրանք այս խոտը չուտեն, նրանք միայն ոչխար ուտով են, այս խնդրի նման խնդիր է, և դրա համար նրանք այս խնդիրը լուծում են այս ձևով, Թուրքիայի պոչը խոզում են, այս մի մասն էլ միացնում են նեղուսները տալով Հունաստանին, Հայաստանով և նաև ստեղծելով հայերից բաղկացած քրդական այդ մասով նաև կտրում են այս մասից, որպեսի Վրաստան Հայաստանով միայն թուրքը կարողանա դուրս գա, Թուրքի տարածությունը լինում է 50-60% իր այսօրվա ունեցած տարածությունից,
նույնը Ռուսաստանին լրիվ արդեն հարավից կտրում են, թողնում են միայն սրանց հետ, եւ այս մասով, որտեղ Ճապոնիան եւ իրենք են, եւ հյուսիսից նույնպես իրենք։ Ահա նրանց ծրագիրը, որը մինչեւ 30 թվականը պետք է ավարտին հասցվի, բայց երրորդ համաշխարհային արդեն սկսված։ Հիմա որն է ձեզ ձեռք տալիս, այս է ձեռք տալիս, որպեսզի լինեք նաև տրանզիտ, տարանցիկ, նորաստեղծ և նորագույն տեխնիկայով զարգացած այս ճանապարհի վրա, որպես Հայաստան 160 000-ով, թե լինել այսպիսին և կործանվել և միևնույն ժամանակ ձեր ընտանիքներին կամ բռնաբարեն ազերիները, թուրքերը և միգուցե նաև ռուսները արդեն։ Ահա այս երկու տարբերակը, և այստեղ դուք ցանկանաք կամ Նիկոլ կամ Լևոն և այլն ցանկանաք թե չէ, ամերիկացիք միևնույն է անգլոսաքսերը իրենցը կատարելու և հնարավոր չէ նրանց հաղթել, արդեն 3000 տարի ինչպես նշել եմ, հնարավոր չէ նրանց հաղթել։ Այստեղ նաև անդրադառնամ ձեր տված հարցին, հիմնականում սրանց, որ դեպքում սրանց և այդ միլիոնատերերին կգնդակահարեն, ըստ ամերիկյան այդ ցուցակների, եթե օրինակի համար վերցնենք Լֆիկին, որին լավ ճանաչում ենք, եթե Լֆիկը միայն գործարան խանութների աշխատեցնում և նույնիսկ այդ խանութներում շահագործում է մարդկանց, Լֆիկի ունեցվածքը կգանձեն պետական տուրքեր չմուծելու համար և այլն մարդկանց քիչ վարձատրելու, միայն կարող են դատել Լֆիկին, ուրիշ բան չի սպասվի Լֆիկին։ Իսկ արդեն 50 սանտիմետրից ներքև հանքերը, որը հիմնականում սա և սա և վերջում սա են կատարել, հանքերն են գողացել, ապա սրանք անմիջապես թեկուզ 40-ից ավել սպանություններ սա է արել, 120-ից ավել սա և մի 30 սա, եթե դրանք էլ դնենք մի կողմ, միայն հանքերի գողանալու համար, սրանց հասնում է գնդակահարություն, ոչ թե նրա համար, որ հանքերը համաշխարային, բոլոր մարդկանց սեփականությունն է 30-50 սանտիմետրից ներքև, և Հայաստանին է Հայաստանի բնակչության, և կան համաշխարային օրենքներ, որ կարող եք նույնիսկ ռուսական նավթի վրա ձեր դնել, որ համաշխարային աշխարհի բնակիչ եք, և նույնիսկ եթե ձեր օգուտները ամեն տեղից ստանաք ձեր օգուտները, բայց դա չի հարց։ Հարցը նաև, որ ամբողջ ընդերքը բացի օրենքներից, չգրված օրենքներով պատկանում է անգլոսաքսերին, և նրանք սրանց այդ գողացածը հանքերից, դրա համար նրանք բոլորը պետք է գնդակահարվեն, ուզեն թե չուզեն, հանքերը իրենց անունով են թե չէ, և որքան մարդ կա Հայաստանում այդ հանքերից ստացած այդ խարդախ ձևով գումարներով, դրանք բոլորը պետք է գնդակահարվեն։ Հիմնականում գնդակահարվողները դրանք են լինելու, որոնք չեն բաժանել, և առանց նույնիսկ այլևալության Նարիմանովը փոխելով նաև Հայաստանի Հանրապետության կանոնադրությունը, որ առաջ դրանից առաջ ընդերքը պատկանում էր Հայաստանի Հանրապետության բնակչությանը, իսկ Նարիմանովը դարձրեց, որ ընդերքի հարստությունը դա տվյալ կառավարության հարստությունը, և դրա համար Նարիմանովը անմիջապես գնդակահարության հոդվածի տակ է, բայց ավելի շատ հանքերի գործով սան է Լևոնը առաջ քաշել, սայլ է գնդակահարության տակ, և Լևոնը մի քանի խարդախության, որը անգլիացիք փորձում են այժմ նաև ուղել, ճշտել, դա որպեսի կարողանան այդ 160 000 քառակուսի կիլոմետրը Հայաստանին վերադարձնել, գերմանական արխիվների մասին է խոսքը, անմիջապես գնդակահարության հոդվածի տակ են սրանք, և մյուսները, օրինակ Դոդի Գագոն ունի հանքեր, նա գնդակահարության հոդվածի տակ է։ Ես սա ասում եմ ոչ թե վախեցնելու համար, սա ճշմարտությունն է, նույնիսկ Նարիմանովի ժամանակ ասել եմ, որ այդ
Պանամաներում եւ որ օֆշորներում գումարներ եք պահում կամ աշխատեցնում, այդ գումարները Հայաստանում աշխատելով դուք կարող եք տարբեր մարդկանց անունով գրել եւ այդ ստանալ այդ օգուտը, ոչ թե Հայաստանից անընդհատ ելք կատարվեր այդ գումարները։ Եվ նաեւ այն հարցը, Արցախի հարցը, Արցախի հարցը այս երեքն էլ վաղուց վաճառել են, հենց Լևոնն է վաճառել, իսկ այս երկուսը Ումուդովը, ինչպես նշեցի, հայր Ալիևի, Հեյդարի Ումուդն է, դրա համար նրա անունը դրել էին Ումուդով, և Նարիմանովին, բոլորը դեռ լավ գիտեք, ինչի համար է Նարիմանով, և այս երկուսը Բաքվի ԿԳԲ-ի ծրագիրը կատարեցին և Արցախում, և Հայաստանում, և նրանց հետ նաև երկու Բալայանները, Վիկտոր Բալայանը, Վիտալի Բալայանը, և նաև այն տականք գրողը Զորի Բալայանը, և այլն, այդ բոլորը նույնպես գնդակարության հոդվածի տակ են, ինչպես նաև Նիկոլի կառավարության մի շարք աշխատողներ նույնպես ըստ այդ ցուցակի գնդակարության տակ են, և նաև այն հարցը, թե մենք եթե գնում ենք Հայաստան, այժմ գնում է Հնդկաստանից զենք, ռուսական զենք ավելի հզոր չէ հնդկական զենքից, ասեմ, որ ամերիկյան բոլոր ռազմական այդ հիմնարկներում, և հայերը էլ կան, հայերը, եթե վերցնենք տոկոսային հարաբերությամբ հնդիկների հետ համեմատած, երկու սից տարբեր հիմնարկներում 8% են կազմում, բայց հիմնականում ամենաշատը օտար երկրացիներից դա հնդիկներն են, որպես ամերիկյան այդ գործարաններում աշխատում են, և հնդիկները, եթե ձեզ թվում է, որ նրանք թույլ են, նրանք թույլ չեն այդ ուղղությամբ, իսկ Ռուսաստանի և Սովետական Միությանը հայերը և ծածուկ հայերն են դարձրել հզոր, որը բերյան պետք է աշխարհը ոչնչացներ, տեղի չունեցավ, սրիկայությունների պատճառով նրան մատնեցին անմիջապես, և այսօր Ռուսաստանում քանդում են նաև այդ ամենը, որպեսզի Ռուսաստանը չկարողանա նաև Հայաստանը ոչնչացնել, և անգլոսաքսերն էլ լավ գիտեին, որ Ռուսաստանի ոչնչացմանը և նույնիսկ Ուկրաինայում այդ հերոսական պայքար սկսելը ոչ թե Զելենսկին սկսեց, այլ սկսեցին ծածուկ հայերը այնտեղ, որոնք այնտեղ կազմում են 2.1 միլիոն մարդ, չհաշված այդ կեսից 1 միլիոն հայերը, որոնք հիմնականում բնակվում են արևելյան մասում, կան նաև ծածուկ այդ հայերը, մետն մեջ նրանք նաև խելացի հայերին գաղտնի հայտնում են, որ իրենք հայ են, և ամենակարևոր հարցը, բացի նա, որ 17-ի հանդիպման ժամանակ տեղի ունեցել այս նոր փոփոխությունները քարտեզային և այլն, նաև այստեղ Հայաստանի հարցը քննարկվում է նաև այս կարգով, դա Իրանի չէ, մոտակա երկրների հետախուզությունը, որը նրանց ներկայացրել է Ամերիկայի, պատկանում է Ամերիկային, որը ներկայացրել են, թե Հայաստանի հայերի հեչ պետն էլ չէ, թե ինչ կլինի իրենց հետ, և ցանկություն էլ չունեն առողջ ուժերով Նիկոլից վերցնելու կառավարությունը, մեզ մնում է միայն հայտնել այսքանը, մնացածը թողնում ենք ձեզ, և մի ժամանակ այն մարդը, որին մեր հային նա տալիս էր լրիվ կոնկրետ ամեն հարցի շուրջը, թե ինչ է խոսացվել 17-ում, այս անգամ տվել է, որ Հայաստանը այսպես կմնա, բայց թե Հայաստանում նրա խոսքը այսպես է, հայեր կլինեն, թե ոչ հայեր, դա հարցականի տակ է, դա կախված է Հայաստանի բնակչությունից, ոչ թե դրանց հետո մեր մարդը հարց է տվել, այլ նա պատասխանել է, որ այս մետաքսիջանը, ավելի ճիշտ ասած
նյութահայերեն ներկայացնեմ այսպես. Մետաքսի այս ճանապարհը լինելու է, որը անցնելու է նաև Հայաստանով, բայց կախված է Հայաստանի բնակչությունից, նրանք ցանկանան այդպես, թե Հայաստանով այսպես թե այնպես անցնելու է, այդ տարածությունով այսպես թե այնպես անցնելու է, և կցանկանան մնալ, թե շուտապույտ ցանկանում են վերանալ Ռուսաստանում կամ ներմուծվել, կարծես ոչ թե ներմուծվել, այլ լուծվել Ռուսաստանի մեջ կամ Թուրքիայի մեջ, այսպես թե այնպես այս տարածությունը մնալու է։ Այսինքն դա նշանակում է, որ խելքի եկեք, և 3000 տարի Տիգրան Մեծից դեռ շատ առաջ մինչ օրս, սա միակ դեպքն է, երբ որ հայերի և անգլոսաքսերի շահերը համընկնում են, և մենք կարող ենք փրկել մեր էթնիկ հողը և ազգին։ Սա միակ դեպքն է 3000 տարվա ընթացքում, երբ որ մեր շահերը համընկնում են, շնորհակալություն թուրքերին և ռուսներին, որոնք ստիպեցին, որպիսի իրենց շահերը բախվեն մեր շահերի հետ և մեր շահերը համընկնեն անգլոսաքսերի շահերի հետ։ Ինձ թվում է հասկացաք այսքանը, սա միակ դեպքն է և պետք է չքնել, չաղոթել, ոչխարի նման, այլ դուրս գալ պայքարել հանուն երկրի, հանուն ազգի, հանուն ձեր երեխաների և հանուն ապագայի։